Այսօր Վանաձորի կերպարվեստի թանգարանը նորից ունենք այլ դռներն է բացել։ Եվ կարծես մի տեսակ ավանդույթ է դարձել ամեն տարի մենք հյուրընկալվենք, որ Հայաստանի լավագույն արվեստագետներին և ընդգրկում ենք նրանց ստեղծածը։ Եթե հետ նայենք կտեսնենք, ինչ արվեստագետների ցուցահանդեսներ ենք ունեցել այստեղ։ Հրանտի ցուցահանդեսներով էլ Բարավելի Բարավել Միրզոյանի պետական մրցանակ ստանալուց հետո Գյումրիից Սուսաննա Մկրտչյանին նվանձած տարի, Անատոլի Ավետարյանի ցուցահանդեսները մի քանի անգամ, Գևորգ Մշեցու և այսպես շարունակ։ Եվ այսօր այս հրաշալի շարքը շարունակում է հրաշալի մարդ և նկարիչ Հայաստանի Նկարիչների Միության նախագահ Կարեն Աղանյանը, որի համար շատ ուրախ ենք և շնորհակալ ենք թե ցուցահանդեսի աշխատանքների, հետաքրքիր աշխատանքների համար և թե այն ամենի համար, որի կանում է թե իր արվեստանոցում վերտեղությունում։ Ինչն է խոսքը ուղարկել այո, ինչպես նշել Լոռու մարդպետ պարոն Արամ Փոչարյանը, ընդհանրացան պատճառով չկարողացավ ներկայանալ։ Ուրեմն այսօր բոլորս գիտենք, հավաքվել ենք պարոն Ավետարյանի նկարների անհատական ցուցահանդեսը դիտելու։ Մի հատ ասեմ, կարող ենք ուտել մի քիչ մոտավորքեր շփվելու, բոլորը ծանոթ են, գիտեն նրա վեճին, աշխատանքին, նկարներին, բայց մի մասի համար այսօր նորությունը և յուրաքանչյուր ցուցահանդեսի բացի մեր քաղաքում ոչ չունելի է, որովհետև յուրաքանչյուր նկարիչ իր հետ բերում է ուղու ոչ, իրեն հատուկ գույներ, այսինքն մանրանց սկսնակ նկարիչները շատ բանկում ունեն տեսնելու, սովորելու, իրենց համար հետագա աշխատանքներ կատարելու համար, այսինքն ունի կարելի ասել գործողման նման ու դանում է երիտասարդների համար։ Կարեն Աղանյանը նման միջոցառումներ միշտ կազմակերպում է, բոլորս ներկայացանք, ես մեր նորից եմ ասում, բոլորս համատար շատ գովել է, որովհետև մեր քաղաքը մի քիչ բարձրացած կտրված է մայրաքաղաքից, հիմնական մշակութային կյանքը մայրաքաղաքում է, և դրա համար մեր մշակույթի օջախները իրենց ղեկավարները այսօր կարելի ասել այո բավարար և նորմալ մի քիչ նոր են աշխատում, գովել է, որովհետև մի անցյալի ես միշտ նշել եմ, այսօր կուզում եմ նշեմ, ինչքան նաև հիմնականում տեղ ծանր դեմքերը, որին միշտ ու մարդիկ են հիմնականում գալիս, շատ քիչ տարբերություն, միակ ցավալի բայա, որ մեր ուսումնական հաստատությունը ու դպրոցներն են ներգրավել, մի քիչ շատ պասիվ են, դա շատ վատան, միշտ ասում ենք աշխատենք կողերը հրավիրել, բայց մեր քիչ են գալիս, այն ամենայն բոլոր ներկայացումներին ողջունում եմ, որով արվեստը մնում է արվեստ, բոլոր պետությունները, ազգերը, գոյատևել են, աշխարհին ճանաչել են տվել իրենց հիմնականում արվեստով, իրենց մշակույթով, և դրա համար մեր նման փոքր ազգեր ուրիշ բան չունեն հիմնականում աշխարհին ցուցադրելու, միայն մեր խելքն է, մեր մուտքն է, մեր ձեռքի աշխատանքն է։ Դրա համար մեկ անգամ ես ողջունում եմ պարոն Աղանյանին, նման տեղեցիկ միջոցառում կազմակերպել, այսինքն ցուցահանդես կազմակերպել համար, և ինձ ցանկանում եմ ստեղծագործական երկար և ստեղծական լայակում տարում է ստեղծագործական ավումով ու տարում է շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այժմ կուզեմ Վանաձորի նկարիչների անունից մեր հավակընկերոջը Գյորգի Թովմասյանին միկրոֆոնի տրամադրեմ, համեցեք։ Հարգելի բարեկամներ, հյուրեր, Կարեն Աղանյանը ճանաչված Հանրապետության գեղանկարիչներից է, նաև դիզայներ։ Մենք չէ, որ պետք է նրան ներկայացնենք նրա ստեղծագործներով հանդերձ։ Բազում ցուցահանդեսներ է ունեցել և մայրաքաղաքում, և աշխարհի տարբեր երկրներում։
Գերիշխող այսօրվա ցուցադրույթի մեջ մարդկային կերպարներն են, հատկապես գեղեցիկ սերը։ Զգացում եմ, որ ինքը հատուկ սեր ունի մարդու նկատմամբ, հատուկ հարգանք ունի գեղեցիկի նկատմամբ, և ուր մշուշապատ շատ-շատ ստեղծագործությունների մեջ գեղանկարչական խնդիրներին զուգակցել է նաև դիզայներական իր մտածելակերպը, և աշխատանքները դարձել են ուրույն ոճականության, ուրույն ձեռագրով, ուրույն մտածելակերպով ստեղծագործություններ։ Թույլ տվեք բոլորի տանուն շնորհավորել մեր հարգարժան Աղանյանին, ստեղծագործական հաջողություններ կամենալ նրան, և նորանոր ձեռքբերումներ ցուցաբերվի աշխարհի մասշտաբով շատ-շատ երկրներում։ Հոգելի բարեկամներ, մենք ունենք ուրով նաև Գյումրից, մեր լավ ընկերները մեր հրաշալի նկարիչներն են այստեղ Գյումրի, և կուզում, որ իրենց շնորհավորանքի խոսքը նաև լսենք գյումրեցի նկարիչների կողմից։ Վանաձորցիներ, բարևձեզ, շնորհավորում եմ այս առիթով, շատ հետաքրքիր առիթ է, շատ հետաքրքիր ցանց է, շատ հետաքրքիր նկարչի գործելակում կնդրելու, որը հայտնի է մեր հանրապետությունով մեջ և նրա սահմաններից դուրս։ Նման ցուցահանդեսները միշտ ուրախ դպրոց են ուկնդրի համար։ Ես շնորհավորում եմ այս առիթով Պարոն Աղանյանին, որ թույլ տվեք Գյումրի նկարիչների ողջ բանակի անունից շնորհավորել մեր շատ հարգարժան Պարոն Աղանյանին։ Շնորհակալություն։ Սրտի խոսքը միացնելու նաև բոլորիս կողմից սիրված թե դրամատուրգ, թե բանասպերտ Այո Սարոյան Խանաձյանը, համեցեք։ Հարգելի բարեկամներ, անհատ և անձի քանորդը տարան, տաղանդի և անձի գումարն է տալիս անհատականիսը։ Իդեմս մայստրոյի մենք ունենք իսկապես մեր ժամանակների հրաշալի արվեստագետի և անհատականության, ով դեռևս 23 տարեկանից արդեն դասախոսում էր ակադեմիայում։ Միշտ Կարեն Աղամյան նկարիչը մրցակցել է մանկավարժի և կազմակերպչական մեծ հսկայական գործի հետ, որ լինելով երկար տարիներ նկարիչների միության նախագահը, կարողանում է այդքան շատ գործ անել հանուն հայ կերպարվեստի։ Գնել նրա արվեստի, ապա պետք է ասել, որ սա շատ յուրօրինակ, ոչ շատ աղամյանական մի միայն ձեռագիր է, երբ որ կերպը կերպար է դառնում, շատ ճիշտ ասած մեր հարգարժան պրոֆեսորը, պարոն Թոմասյանը, և այդ մշուշի մեջ, այդ խորքի մեջ ոչ միայն կերպար, այլ հրաշալի հոգեբանություն կա, չկա մի գործ քիչ հետո դուք կտեսնեք, որը չունենա ենթատեքստը։ Երբեմն ունի շատ բաց ենթատեքստը, ես չգիտեմ, հիմա ես կտամ նրա ուղիղ կասեմ, որ ես շատ եմ սիրում իր գործերից, այստեղ ցուցադրում, թե չէ, հարգելի մայստրո, խոսքը նախ սփյուռքի մասին է, բաց ենթատեքստով, չկա ափսոս, երբ որ մասիս սարը այն կողմից, Արևմտյան Հայաստանից, և իր նախատված ֆիգուրները, որոնք ամենևին են մանեկեն չեն, կամ ինչ-որ քանդակներ չեն, այլ իսկական շնչողակներ, այսպես տարբեր տեղերում արում մեկի սրտի մեջ արարատ արդեն աստեղից, հետաքրքիր սիրովից, և ինձ համար ամենասիրելի կտարներից մեկը ձեր, որ էլից հավատ կարծեմ ես, որ չեք նրում, երենի կողմապահություն եք անում, դա հայկական երանում է, և կապտագույն սարերը ժամապահի պես, բայց մնացածը գյուղ, գրական տնակ, հայատ, արդ, ամեն ինչի շնչում է հայկական զարդանշանակշելը, կարպետներ են դրան, էլ կարատեղնել է կարպետ, պատու համը գորգ է, չգիտեմ ինչ, նայում ես և հասկանում էր գործ ունես իսկական մեծ արվեստագետի հետ, ով կարողանում այդպես հույսը։ Ես ուղղակի ուզում եմ մի բան ասել ու ավարտել, սիրելի վարպետ, դուք շատ ուշ, բայց ոչ ուշացած եք արդյունքը։ Մենք խնդրում ենք այլևս չուշանալ, լեռին հրաշալի նկարիչներ ունի, հրաշալի արվեստասերներ ունի, գեղանկարչությունը հասկացող պաշտող ընձիկ ունենք, որոնք ինչու չէ, նաև իրենց հոգևոր սննդի մեջ ինչ-որ միջապարզին աղամյանք ունենան։ Շնորհակալություն ձեզ և հատկապես այս ցուցահանդեսը կազմակերպողներից։ Շնորհակալություն բարեկամության։ Հարգելի բարեկամներ, այժմ միկրոֆոնը տրամադրենք այսօրվա հերոսին,
լսենք երկու խոսք եւ կկատարենք ցանցի բացում։ Համեցեք ավելանալ։ Շնորհակալություն։ Առաջին ինչ կուզեմ ասել, որ ես ինձ այստեղ շատ լավ եմ զգում։ Եվ դա պատահական չէ, քանի որ այն ջերմությունը, որ ես նկատեցի, իմ հարգելի փապակի եւ ամբողջ կազմի կողմից անգնահատելի է։ Ես շնորհակալ եմ իմ գյուղացի բարեկամներից, որ այստեղ են։ Ես շնորհակալ եմ բոլոր այն այցելուներից, որոնք հիմա ինձ ընդգրկում են։ Շնորհակալություն։ Հավեցեք ցանցի բացման։